Դպրոցական տարիքից մաթեմատիկան ինձ մոտ շատ լավ է ստացվել եւ երբ որ հասավ մասնագիտություն ընտրելու ժամանակը, ծրագրավորումն էլ լինելով ակտուալ մասնագիտություն, ԻԿՄ-ն հարմար էր այնքանով, որ եւ մաթեմատիկա եւ ծրագրավորում կարող էի սովորել, այդ իսկ պատճառով ընտրեցի ԵՊՀ-ի ԻԿՄ ֆակուլտետը։ Ֆակուլտետը սովորեցնում է մտածել լայն, մտածել անալիտիկ եւ այդ մտածողությունը շատ է օգնում նաեւ ընդհանուր կյանքում, ոչ միայն մասնագիտական ոլորտում։ Հայաստանում այժմ գործում են մեծ թվով տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերություններ եւ որակյալ մասնագետների պահանջը շատ մեծ է։ Այդ իսկ պատճառով մեր շրջանավարտները պահանջված են եւ կարող եմ ասել, որ ֆակուլտետ լավ ավարտած ուսանողները հաջողությամբ առանց պրոբլեմների ընդունվում են աշխատանքի այդ ընկերություններում։ Լինելով երրորդ կուրսի ասպիրանտ, հենց դասավանդում եմ ֆակուլտետում ու շատ ուրախ եմ, որ ինչ-որ ձև կարողանում եմ մասնակցել հենց ֆակուլտետի կրթության առաջընթացին ու իմ կարգավիճակով շատ ասպիրանտներ ևս նույն գործին են նվիրված։ Անընդհատ զարգացող նորարար տեխնոլոգիաների բոլորի հիմքում ընկած է հենց կիրառական մաթեմատիկան։ Դրա համար ինչքան զարգանա այդ ամեն ինչը, այդքան կիրառական մաթեմատիկայի մասնագետների պահանջարկ ու կարիք լինելու է։ Ու ովքեր որ կարծում են, որ մաթեմատիկան ամբողջությամբ տենց բացահայտված է, հին գիտություն է, բնավ այդպես չի, շատ մութ ու չբացահայտված կողմեր կան ու ֆակուլտետը տալիս է այդ բանալիները բացահայտելու, ինչը շատ մեծ հնարավորություն է ֆակուլտետի ուսանողների համար։ Թվերի աշխարհը։ Ջերմ անվերջություն։ Աճող երկրաչափական պրոգրեսիա։